Բայց ճամփա տվեք, լավ չի զգում։ Անցեք, դուրս եկեք։ Լավ, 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 թողեք։ Մնացեք, դուք ձեր սահմաններում, լրագրողներն իրանց սահմաններում, всё, всё։ Ձեր կռիվը ուրիշ։ Ձեր սահմաններում, լրագրողներն իրանց սահմաններում, всё, всё։ Ձեր կռիվը։ Հակը առաջ չենք կարող գնանք։ Մի հատ այստեղ առաջ չենք կարող գնանք։ Ինչ է կատարվում։ Լարված է։ Հարգելի հետևորդներ, Ֆակտոր TV-ն շարունակում է ուղիղ միացումը Մայր Աթոռի տարածքից, ինչպես տեսնում եք, այստեղ լարված իրավիճակ է, դուք ձեր կադրերում տեսնում եք, որ այստեղ ԱԱԾ-ականներն են, հոգևորականները շրջապատված են, հոգևորականները շրջապատել են Միքայել Աջապահյանին և ամենայն հայոց կաթողիկոսին, և հոգևորականները թույլ չեն տալիս, որպեսզի իրավապահները տանեն այստեղից Աջապահյանին։ Իրենք են այս վիճակում հայտնվել։ Այստեղ Բայց պիտի մենք ներս չգայինք, դրսից չթողնեինք, որ դարպասները բացվեն։ Հրաշքով ինչ ա։ Ես Պարսկաստանում հայ եմ մնացի եկեղեցու շնորհիվ։ Ես թույլ չեմ տա, ես խնդրում եմ։ Խնդրում եմ։ Դուր։ Էս փոխանցեք ինձ։ Դուրը փոխանցեք։ Դուրը փոխանցեք։ Որտեղ է։